去那个个路边口小店嘛，那个把穿穿风衣的那个个也都把小孩子拉进去，因为那个时候的地方小点的，也可以你在从安博街可以搞到村子呢，我从那把路上嘛地方来，我到那去哈，我们他咋个呢？Հայաստան գալուց հետո ընդրություն է եղել և այնտեղ գնաց լուրջ պայքար իշխանության համար։ Մեկը դա նապոլեոնիզմով տարապող Սամվել Բաբայանն էր, և եվրոպական ժողովրդավարական արժեքներով կողմնորոշված Լուկասյանը։ Ու պատմությունը գիտեք, մահափոս Լուկասյանի նկատմամբ գործը կապեցին Սամվել Բաբայանի հետ, դատապարտեցին 14 տարով, 4.5 տարի ծովեցին, բայց այն պայմանով ու նա խնդրի Ղարաբաղը։ Հիմա և 10 տարի ղեկավարելուց հետո Ղուկասյանին փոխարինեց Բաքու Սահակյանը։ 10 տարվա ընթացքում ակնառու դրական զարգացումներ կան, բնակչության աճը 11,000, մինչև այդ չի եղել։ Հնան 3 անգամ աճել է 70 միլիարդից ասել է 90 միլիարդի։ Ստեփանակերտը, որը բավականին ապագախտող բնակչություն էր, 50-51,000-ից ասել է 55-56,000, դա բավականին դրական։ Պաշտպանական գծերը դառնա, գործազրկությունը Հայաստանին զիջում է 2-3 անգամ, ընդամենը 11%-ը։ Գնում աշինարարություն, բնակչունարություն ազատամարությունների վետրանների համար ունի հատուկ ծրագիր նորաստեղծ ընտանիքների և ծնելության օրինական ծրագիր ունի և այլն։ Եվ այս առումով, քանի որ իրոք նա պատերազմով երկիր, նա պետք է վերադառնա հին հունական ձևաչափի ռեժիմին ռազմական, երբ որ մի ձեռքում են ամբողջ երկրի կարևորությունները։ Անցնելով նախագահական ռեժիմին, մի ձեռքում կրնե ամբողջ երկրի կարևորությունը, կառավարումը կրնե ավելի գործունյա, ավելի էֆեկտիվ, առանց բյուրոկրատական ինչ-որ խոչընդոտների և այլն։ Եվ ամենակարևորը, որ երկրի ղեկին կրնի նապոլեոնիզմից, ցեզարիզմից զուրկ մի դեմք, որը ունակ է լսելու օրուքները, ունակ է համախմբելու շուրջը համախողներին և այլն, ունակ է իրականացնելու լուրջ պրագմատիկ խնդիրներ, ու ամենակարևորը շատ խիստ ու դաժանը են նրնակ նկատմամբ, որոնք փորձում են իշխանությունը սեփական աշխարհը, որոնք փորձում են իշխանական միջազգները հարկական փոխգործել, կամ թուրությունյան թուր տալիս են բանում ռազմաճակատում, որտեղ նա նշանակիրը։ Այդ առումով ես որ դնում եմ ազգային ժողովի ուրեմն ընտրությունը և դրա տակ ժողովրդի կամեցողությունն է։ Երբ որ գնում էր հանրապետի նախագահական սահմանը արեցին, իմ բանի հարցաշարում կարելիսա, եթե սահմանությունն ընդունվեց, ու ցանկանա տեսնել հաջորդ նախագահ։ Պաստորեն հարցվողը գիտեր, որ արդեն Բաքու Սահակյանը 2 ժամկետ անցել է, երրորդին նա հին սահմանությունը իրավունքը բանալու, բայց ասեցին Բաքու Սահակյանը, մոտ 75%-ը, ինձ 12-13% Վիտալի Բաղասանյանի ազգան ընտրեցին, և 11 հոգի, որով 1-2% ձայն էին նավակել հարցվածների մեջ։ Ուրեմն պաստորեն ազգային ժողովի ընտրությունը արտացոլում է ընտրողների մեծամասնության կարծիքը։ Եվ հույս ունենանք, որ կառավարման համակարգը գնալու ժողովրդավարականը, որովհետև վերջին տարիներին մեծ ավտոնություն են տվել տեղական իշխանություններին տարբեր հարցերով։ Կենտրոնականը չի խառնվում, նա ուղղակի քաղաքի կանոններն է կարգավորում, դա շատ մեծ նշանակություն ունի ինքնավարության արմատորման համար Ղարաբաղում։ Ու մեկ էլ մի բան է կարևորը պետք է հաշվառնել, որ Ղարաբաղցի բաժանվել են 2 մասի։ Մի մասը կողմ է Հայաստանի միանալու, մի մասը կողմն է մնալու անկախ։ Նա թիվը մոտավորապես հավասար է։ Մի երրորդ մասը կարծիք ունի վերևումտրություն ընդցանեն կգնանք, այսինքն նրանք շատ բաներից վախենում են, թե այն քաղաքական մշակույթը, որը հիմա Հայաստանում իտերի է, կարողանացին Ղարաբաղ և իրենց խաղի բաները կարողանալ ունեն փոխել, իրանք մի քիչ թերահավատեն Հայաստանի ընդհանրապես, բայց որոշ դեպքերում ես ուստայ եմ, որ որոշումը բավականին ճիշտ է, բավականին ժամանակի
գինիներ եւ հուսանողներ բարաբար ինքնապաշտպանության խնդիրը հետագայում ավելի աշխարհով կլուծվի։